Միշտ ինձ հետաքրքրել է քաղաքականությունը, ես դեռ 2000-որ թիվներ, իմ առաջին ինտերվյուների ժամանակ, ինձ միշտ հետաքրքիր են եղել քաղաքական գործիչները, որովհետև ինձ համար քաղաքականությունը շատ կարևոր խաղ է պետությունների, ժողովուրդների համար, ինք լուրջ խաղ է, շատ լուրջ խաղ է, համարյա շախմատի նման խաղ է, որտեղ չգիտեմ, շատ կարևոր դու ոնց ես քո դեր խաղում եւ այդ քո խաղալուց է կախված քո ժողովրդի ճակատագիրը։ Իսկ ես մարդը ոչ թե խաղում է, բաց տեքստով ինքը երբեք չի կեղծել, ամեն ինչ ասում է։ Պարզապես բաներ, որը ինքը ասում է, պետք է ուշադիր լինել, այն որ արանքում նա պատմում է ինչ է անելու մեր գլխին։ Անհնար է դա չտեսնել, դա անհնար է չլսել, գոնե չզգալ ձայնից, այդ աղետալի ձայնը գրողը տանի, գոնե մեկ աշխատեր հետը։